Ողջույն սիրելի հայրենակիցներ, ողջույն սիրելի ազգակիցներ, ողջույն հարգելի ընտրողներ։ Մենք գտնվում ենք Սարդարապատում, ազգային ժողովրդավարական բևեռը, ազգային ուժ, 8-րդ քվեաթերթիկ, Սարդարապատում է իր հարյուրավոր աջակիցների հետ։ Հիմա մենք Սարդարապատ հուշահամալիրում մայիսի 28-ի առթիվ կողջունենք մեր հայրենակիցներին, մեր ընտրողներին եւ այսօր կլինենք նաեւ Արմավիր քաղաքում։ Հարգելի դիտողներ, սիրելի քաղաքացիներ, մենք Սարդարապատ հուշահամալիրում ենք, ազգային ժողովրդավարական բևեռը, 8-րդ քվեաթերթիկ եւ ազգային ժողովրդավարական բևեռի խորհուրդը падգամավորների տեխնացուների հետ, հարյուրավոր մեր աջակից ընկերների հետ միասին գնում ենք դեպի հուշահամալիր։ Ութ համար հայ ազգի հաղթանակների համար։ Դեպի առաջ Առաջնակիցը պատրաստ։ Այսօր հաղթանակի օր է։ Այո, լավ դրամատրություններով հաղթանում ենք վերել եւ այնտեղ մենք մեր պաշտոնական խոսքը կասենք։ Արժևազն էզից 4-5 հոգի խոսքը կասենք։ Նուն է։ Ազատ! Ազատ! Հայաստան! Ազատ! Ազատ! Հայաստան! Ազատ! Ազատ! Հայաստան! Ողջույն սիրելի դիտողներ, ողջույն հարգարժան ընտրողներ, հարգելի ընտրողներ, սիրելի ազգակիցներ, մենք Սարդարապատ հուշահամալիրում ենք եւ բևեռի խորհուրդը падգամավորության տեխնացուները մայիսի 28-ի առթիվ գնում ենք դեպի հուշահամալիր։ Լայրից անկարանք, այստեղ մի պականգ արանք, որ շունչ առաջ շունչները ստանք, Սարդարապատի
պատի տակ, որ շունչ առաջ, շունչները ստանք, Սարդարապետի պատի տակ։ Սրբազան քաջերին կանչեք, Այս արդար մարդի, սերունդներում ձեզ ճանաչեք, Սարդարապետի։ Մենք ձեր չկանք, մենք չհանկանք, երբ տանք, երբ տանք, Պարտ կտանք, հողանջեք, Ազատ, անկախ, Հայաստան! Afghani ժողովրդավարական բևեռը վերակերտելու է պետությունը, մենք առաջին հանրապետության իրավահաջորդն ենք, Սարդարապետի մարդով մենք ցույց տվեցինք, որ մենք չնահանջող ենք, որ մենք չընկճվող ենք, ուրեմն ազատ! Հայաստան! Ազատ! Հայաստան! Ազատ! Հայաստան! Ազատ! Հայաստան! Ազատ! Մենք մենք այս բենից Սիրելի դիտողներ, սիրելի ազգակիցներ, մենք Սարդարապետում ենք ազգային ժողովրդավարական բևեռ 8-րդ քվեաթերթիկ, մենք Սարդարապետում ենք որպես ազգային ուժ, մայիսի 28-ը պարտադիր ազգային ժողովրդավարական բևեռը իր աջակիցների հետ, հարյուրավոր աջակիցների հետ այցելում է Սարդարապետ հուշահամալիր։ Այսօր նույնպես մենք այստեղ ենք հանուն Հայաստանի հզորացման, հանուն հայկական պետականության կայացման, հանուն հայ ազգի բարեկեցության և հայ ազգի հաղթանակների։ Մեր հաղթանակները երկար սպասեցնել չեն տալու, 8 համար հայ ազգի հաղթանակների համար։ Այսօր մենք նշում ենք
ընտրություններից առաջ եւ այս գործընթացի ընթացքում ներկայացրել են զինված ուժերի նոր զինանշանի վրա զետեղելով Ստալինի քարտեզը։ Առաջին հանրապետությունը եւ միակ հանրապետությունը ստեղծվել է հենց այդ Ստալինների դեմ, կռիվ տալով այդ Ստալինների դեմ։ Եվ այսօր առաջին հանրապետության օրը զինանշանը պղծվում է Ստալինի գծած քարտեզում։ Եվ այս ամենը ներկայացվում է որպես մեծ հաղթանակ, որպես առաջընթաց։ Այնինչ սա խայտառակություն է։ Եվ այսօր մենք այստեղ ենք ցույց տալու մեր ժողովրդին եւ ամբողջ աշխարհին, որ Հայաստանում դեռ կան մարդիկ, ովքեր գնահատում են թե ինչ բան է հանրապետություն, ովքեր հասկանում են, որ Հայաստանի սովետականացումը դա օկուպացիա է, ովքեր պահպանում եւ փոխանցում են սերունդներին, Հայաստանի հանրապետությունը, Եթե գնանք այնտեղ հասնենք կարող է։ որ Հայաստանի հանրապետությունը Քեմալն ու Լենինը չստեղծել։ Եվ մենք եւս մի անգամ գտնվելով այս հուշարձանում ողանջում ենք զանգերը, որ նույն վտանգները, որոնք մենք կանխեցինք Սարդարապատի ճակատամարտում, այսօր առկա են։ Նույն թրքացումը, թուրքական վտանգը, որը գալիս էր մեզ Հեծելազորի եւ հրացանների տեսքով, այսօր թուրքական վտանգը գալիս է 5-րդ Չարասյան իշխանության տեսքով։ Նույն թուրքական վտանգը։ Բայց մենք այստեղ ենք ինչպես որ Սարդարապատում այն սակավաթիվ զորքերն էին, որոնք իրենցից շատ ավելի հզոր թշնամու դեմը փակեցին։ Նույն կերպ մենք այսօր ոչ շատ մեծ բազմությամբ փակում ենք արդեն ներքին թշնամու ճանապարհը, ասելով որ մենք երբեք չենք հրաժարվի Հայաստանի Հանրապետությունից։ Մենք երբեք չենք ճանաչի սովետական Հայաստանը։ Եվ իրականում շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի Հանրապետության օրվա կապակցությամբ, ոչ ձևական նշելով այդ օրը։ Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել եւ ձևավորվել է 1918-20 թվականներին։ 1991 թվականին Հայաստանի Հանրապետությունը վերանկախացել է։ Եվ մենք կրողն ենք այս գաղափարախոսության, եւ տարածողն ենք այս գաղափարախոսության, եւ մենք ամեն ինչ անելու ենք, որ այս գաղափարախոսությունը դառնա պետական։ Շնորհավորում եմ բոլորիս Հանրապետության օրը։ Խնդրեմ, Ղարաբեդյան Գևորգ։ Նորմալ։ Ազգային ժողովրդավարական բևեռի հայտարարությունը մայիսի 28-ի կապակցությամբ։ Մայիսի 28-ը հայ ժողովրդի նորագույն պատմության ամենափառավոր եւ ճակատագրական օրերից է։ 1918 թվականի այս օրը վերածնվեց հայկական պետականությունը եւ 100-ամյակների ընդմիջումից հետո աշխարհին վերահաստատվեց հայ ժողովրդի քաղաքական կամքը ունենալու անկախ եւ ինքնիշխան պետություն։ Առաջին հանրապետությունը ծնվեց Սարդարապատի, Բաշապարանի եւ Ղարաքիլիսայի հերոսամարտերի շնորհիվ։ Հատկապես Սարդարապատի ճակատամարտը դարձավ ոչ միայն ռազմական հաղթանակ, այլև ազգային գոյության փրկության խորհրդանիշ։ Եթե հայ ժողովուրդը չհաղթեր Սարդարապատում, ապա կկորչեր ոչ միայն հայկական պետականության հնարավորությունը, այլև վտանգի տակ կհայտնվեր ամբողջ ժողովրդի գոյությունը։ Այսօր, երբ Հայաստանի Հանրապետության դեմ շարունակվում են Ադրբեջանի տարածքային եւ քաղաքական նկրտումները, Առաջին հանրապետության իրավական եւ քաղաքական ժառանգության վերականգնումը դառնում է ոչ միայն պատմական արդարության, այլև ազգային անվտանգության հարց։ Ազգային ժողովրդավարական բևեռը ընտրապայքարի մեջ մտած քաղաքական ուժերից միակն է, որը նախընտրական ծրագրում հստակ ամրագրված է Հայաստանի
առաջին հանրապետության իրավահաջորդության հարցը։ Սա սոսկ պատմական կամ խորհրդանշական մոտեցում չէ։ Առաջին հանրապետության իրավահաջորդության վերականգնումը կարևոր ռազմաքաղաքական նշանակություն ունի։ Որպես Ադրբեջանի տարածքային նկրտումները զսպող իրավաքաղաքական գործոն, որպես Հայաստանի իրավունքների և սահմանների հստակեցման պատմաիրավական հիմք, որպես հայկական պետականության շարունակականության և իրավունքների միջազգային ամրապնդում։ Հայաստանի Հանրապետության ներկայիս ճգնաժամային իրավիճակում պետության ապագան հնարավոր չէ կառուցել պատմական հիշողությունից հրաժարվելու, ազգային իրավունքները մոռացության մատնելու և պետական շարունակականությունը կասկածի տակ դնելու ճանապարհով։ Մայիսի 28-ը մեզ հիշեցնում է, որ պետությունները գոյատևում են ոչ միայն բանակով և դիվանագիտությամբ, այլև ազգային արժանապատվությամբ, պատմական հիշողությամբ և քաղաքական կամքով։ Փառք Սարդարապատի հերոսներին, փառք Հայաստանի առաջին հանրապետությանը, հավատ, հայրենիք, ինքնիշխանություն։ Ազգային ժողովրդավարական Բևեռի խորհուրդ 28 մայիսի 2026 թվական Սարդարապատ։ Միջև բարոն Բաբյանին փոխանցելը, քանի որ մամուլը այս պահին նաև հետևում է մեզ, ուզում եմ դեղեկացնել, որ այսօր գործող իշխանությունները մեր նախընտրական պայքարի ժամանակից, քարոզչական պայքարի ժամանակից կարողացան քողանալ 4 ժամ։ Մենք օրեր առաջ պայմանավորվել էինք երկու ավտոբուս ենք փորձել ցերկ բերել, ինչ որ գազམ་ագերբության անունը այս պահին չհայտարարեմ։ Հանգարց չգիտես ինչու, ավելի ճիշտ հավանաբար բոլորս գիտենք ինչու, այսօր առավոտ երկու ավտոբուսների ներկայացուցիչները գաբվում են մեր ներկայացուցիչ հետ եւ ասում են ինչ որ թեփք է պատահել, չեն կարող մասնակցել։ Այսինքն այսօր առավոտ իմացանք, որ մնացել են առանց ավտոբուսի, բայց անշուշտ մեր ընկերների շնորհիվ հնարավորինս արագ ցավով փորձեցինք գտնել նոր ավտոբուսներ։ Այդ բնդրդուքի ժամանակ եւս դեղի ունեցան խանգարողներ, բայց ինչպես տեսակ մեզ վերջո հաջողվեց, այո, 4 ժամ ուշ, բայց հաջողվեց հասնել Սարդարապատ։ Կուզեմ ասել, բոլորս էլ շատ լավ տեսնում ենք ինչպիսի ժողովրդավարական օազիս կոչվող Հայաստանի Հանրապետությունում ենք կոչվում, որտեղ նույնիսկ արևմուտքը չի հոգնում հիշատակելու, որ ինչպիսի ժողովրդավարություն արգա է այսօր Հայաստանի Հանրապետությունում, մի խոսքով։ Սա մամուլի համար թող իմանան, որ ինչեր է կատարվում։ Ես վստահ եմ, որ այսպես ավտոբուսակողություն ոչ մի քաղաքական ուժի նկատմամբ չի եղել վերջի տարիներին կամ շաբաթներին այս դեպքում։ Այժմ այո, ցայնը դալիս ենք պարոն Բաբյանին, խնդրեմ պարոն Բաբյան։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք եկել ենք այստեղ, որ մեր հարգանքի տուրքը մատուցենք 1918 թվականի Սարդարապատի հերոսամարտի և այլ հերոսամարտերի Ղարաքիլիսայի, Բաշապարանի և այլ վայրերում ընթացած հերոսամարտի և զոհերի և վերապրող հերոսների հիշատակին։ Սա կարևորագույն իրադարձություն է, որովհետև մեր պետականությունը վերականգնվեց շնորհիվ այս պայքարի և Սարդարապատի հաղթանակի։ Եթե ընկրկեր հայ ժողովուրդը, եթե չլնեին այն մի բուր հերոսները, որ չնահանջեցին, այլ նախընտրեցին պայքարել, չէր լինի այս հաղթանակը, չէր լինի Սարդարապատի հաղթանակը, չէր լինի առաջին հանրապետությունը, վստահ եղեք չէր լինի նաև սովետական Հայաստանը, որ այդքան շատերը գովում են։ Չէր լինի սովետական Հայաստանը, բնականաբար նաև չէր լինի այս Հայաստանը։ Բայց այս ներկայիս Հայաստանը, ինչպես մենք ամրագրել ենք մեր ծրագրային հիմնադրույթների մեջ, ինչպես նաև նախընտրական մեր ծրագրի մեջ եւ նաև այսօրվա խորհրդի հայտարարության մեջ նշեցինք, մենք ընդունել, ճանաչել եւ ընդդում ենք, որ ներկա հանրապետությունը
առաջին հանրապետության, առաջին միակ հանրապետության իրավահաջորդն է, որովհետև չի կարող պետականությունը վարչատարածքային միավորի իրավահաջորդ լինել։ Չեն կարող դնել օրինական այն սահմանները, որոնք գծվել են Քեմալ բոլշևիկյան համաձայնություններով, ինչ-որ կավբյուրոյի որոշումներով, առավել ևս, երբ մեր հարևան երկրները իրենք մերժում են սովետական շրջանի ժառանգությունը, մասնավորապես Ադրբեջանը, եւ ճանաչում է իրեն առաջին հանրապետության իրավահաջորդ։ Հետևաբար, այս հիմնադրույթը, առաջին հանրապետության իրավահաջորդության հիմնադրույթը շատ արդիական է։ Շատերին թվում է, որ սա զուտ ինչ-որ պատմական արդարության կամ պատմական փաստի արձանագրում է, ոչ։ Ադրբեջանը արդեն իսկ ունի ներկայացված երկու հայց Հայաստանի Հանրապետության դեմ, այսպես կոչված Permanent Court of Arbitration իրավարարության միջազգային դատարանում եւ իր խոսքերով իբր ադրբեջանական տարածքի 30-ամյա օկուպացիայի պատճառով Հայաստանից պահանջում է ֆինանսական հատուցումներ եւ սիրեն այն այսպես կոչված քաղաքագետների պնդումները, որ իբր գիտե խաղաղության պայմանագիրը կետ ունի, որ կողմերը պիտի հրաժարվեն փոխադարձ պահանջներից։ Նախ առաջինը մենք գիտենք մեր թշնամիների վարքը, նրանց սեփական խոսքի եւ ստորագրությանը հավատարիմ մնալու կամ չմնալու հարցը։ Երկրորդ, նման պարտավորությունները ուժի մեջ կմտնեն միայն այն ժամանակ, երբ որ ուժի մեջ կմտնի այդ փաստաթուղթը։ Այդ փաստաթուղթը դեռևս ստորագրված չի, երբ կստորագրվի, երբ կհավանության կարժանանա, երբ կմտնի ուժի մեջ որևէ մեկը չգիտի։ Հետևաբար, ազգային ժողովրդավարական բևեռի այս պայքարի ճանապարհը իրավահաջորդություն մեզ հնարավորություն է տալիս կանխելու Ադրբեջանի այդ նկարտումները։ Մասնավորապես, ես ուզում եմ հիշեցնել, որ անցյալ տարի հունիսի 4-ին իրենց բառերով ասած Խանկենդիի թուրքական պետությունի տնտեսական համագործակցության համաժողովի ժամանակ Ալիևը հնչեցրեց 150 միլիարդ դոլարի հատուցումների մասին։ Այդ թիվը մենք չի որ հորինում ենք։ Գիտեք, իշխանությունները որդագրել են մի քաղաքականություն, որ եթե ասեն չէ նման բան չկա, ադրբեջանցիների վերադարձի հարց չկա, ռազմատուգանքների հարց չկա, մյուսը չկա, այն կդադարի լինելուց։ Ցավոք սրտի կա։ Եթե մենք խաղաղություն ենք ուզում, այո, մենք ուզում ենք խաղաղություն, մենք ուզում ենք արժանապատիվ խաղաղություն, մենք ուզում ենք արդար խաղաղություն, բայց ամեն պարագային խաղաղության հիմքը միայն փոխադարձ առնվազն երկու կողմերի ցանկությունն է։ Ինչ եմ ասում առնվազն, որտեղ ակնհայտ է, չէ՞, որ այս տարածաշրջանում բախվում են տարբեր գերտերությունների շահեր։ Վերջին օրերին մենք ականատես եղանք, մասնավորապես Ռուբիոյի այցով, մասնավորապես Թրամփի այս գրությամբ անդրադարձը Հայաստանի։ Եվ սա մեկ անգամ եւս վկայեց ազգային ժողովրդական բևեռի հեռատես լինելը։ Ես ուզում եմ հիշեցնել ձեզ, այն ժամանակ, այսինքն 2018-ից իսկ